Ադրբեջանի, Թուրքիայի և Վրաստանի պաշտպանության նախարարների կողմից ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Բաքվում անցկացվող Կովկասյան արձիվ 2019 զորավարժությունների շրջանակներում հատուկ նշանակության ուժերը ինքնաձիգներից, ատրճանակներից, դիպուկահար հրացաններից և միանգամյա օգտագործման նռնականետերից կատարել են հատուկ կրակային վարժություններ։ Խառը կրակային խմբերի կազմում անցկացվող հրաձգությունների շրջանակներում հատուկ նշանակության ուժերը դրսևորելով բարձր պրոֆեսիոնալիզմ հաջողությամբ կատարել են առաջադրանքները։